Բարև ձեզ, ես Շուշաննան եմ, 29 տարեկան եմ, ունեմ երկու բալիկ, 7 տարեկան Դավիթը և 6 տարեկան Լիլին, ավարտել եմ սլավոնական համալսարանի գովազդի և պիարի բաժինը, սակայն այնպես ստացվեց, որ ավարտելուց անմիջապես հետո ծնվեց առաջնեկս Դավիթը և ես այդպես էլ չկարողացա աշխատել. Երեխաներիս տարիքային տարբերությունը փոքր է, մի տարի 4 ամիս է և ես այնքան խրվեցի կենցաղային հարցերի մեջ, որ նույնիսկ չէլ կարող մտածել աշխատանքի մասին, ինձ դա անհնար էր թվում ճիշտ ասած, բայց երբ որ աղջիկս 3 տարեկանում գնաց մանկապարտեզ, ես ինձ առաջ նպատակ դրեցի, որ հաղթահարելու եմ իմ բոլոր վախերը և ինչ էլ լինի գնալու եմ աշխատանքի։ Սկզբում դժվար էր իհարկե, բայց օգնության հասան հարազատներս, ամուսինս, տատիկները, պապիկը և այդ սկզբի դժվարությունները բոլորով հաղթահարեցինք։ Եվ հիմա կարող եմ վստահ ասել, որ ոչ մի վարկյան չեմ ափսոսում, որ հաղթահարեցի իմ վախերը ու գնացի աշխատանքի, քանի որ հասկացա, որ դա ճիշտ էր թե ինձ համար հոգեբանորեն և թե երեխաների համար։ Կարծում եմ երեխաներն է պետք է հասկանան, որ բացի իրենցից մաման կարա ունենա նաև այլ կարևոր գործեր։ 1.5 տարի աշխատեցի գրասենյակում 9-ից 6-ը, բավականին դժվար էր այդ ժամային գրաֆիկը, բայց դա էլ էր հաղթահարելի։ 1.5 տարի աշխատելուց հետո, երբ հարց առաջացա, որ տղաս պետք է գնար դպրոց, ամուսինս առաջարկեց դուրս գալ աշխատանքից և օգնել իրեն մեր ընտանեկան, այդպես ասած, բիզնեսի հարցերում։ Երկար չերկմտեցի անկեղծ ասած, հասկացա, որ երևի թե դա ճիշտ տարբերակն է այդ պահին, այդպես ես կհասցնեմ թե երեխաների հետ, թե դպրոցի հարցերում, թե կարողանամ աշխատել։ Աշխատում եմ այժմ առցանց, մասնագիտությամբ լոգիստ-մենեջեր, զբաղվում ենք բեռնափոխադրումներով։ Իմ հիմնական աշխատանքային գործիքը դա հեռախոսն է և համակարգիչը։ Հիմնականում աշխատում ենք Viber, Skype, WhatsApp հարթակներում և պատկերացրեք, որ ինչքան էլ շեղում են երեխաները, ամեն ինչ էլ ստացվում է, հաջողվում է հասցնել։ Իմ խորհուրդն է այն մայրիկներին, ովքեր որ երկմտում են, թե ինչպես են հասցնել ու կհասցնեն, թե չէ, սկիզբը ամենադժվարն է, բայց դրանից հետո, երբ որ մարդ ընկնում է հունի մեջ, հասկանում է, որ դա պետք է, պետք է հոգեբանորեն կնոջ համար, պետք է ընտանիքի համար, պետք է երեխաների համար, երեխաներն էլ հասկանում են, որ մաման կարա զբաղվի ոչ միայն իրենցով, այլ ուրիշ գործով, իրենք ավելի ինքնուրույն են դառնում, տղաս հիմա 2-րդ դասարան է, կարող եմ ասել, որ համարյա ամբողջությամբ ինքնուրույն է անում իր տնայինները։ Աղջիկս հիմա առաջին դասարանում է, ճիշտ է ես իրան հիմա օգնում եմ, բայց հուսով եմ, որ մի տարի հետո այս դժվարություններն է կհաղթահարենք և նա էլ կկարողանա ինքնուրույն իր դասերը անել, կազմակերպել իր առօրյան։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, մամաներ ջան, եթե ունեք հնարավորություն, աշխատեք, ձեզ լավ զգացեք, ավելի կյանքի ռիթմի մեջ եղեք, դա մեզ պետք է։ Շնորհակալություն։